Բարևձեզ, կարևորի մասինն է եթերում, տաղավարում այսօր մեր հյուրն է Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ, ազգային ժողովի նախկին փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը, բարևձեզ պարոն Շարմազանով, շնորհակալ եմ մեր հրավերն ունելու համար. Հայաստանում օրակարգ գեներացնող կարծես երկու միավոր կա, մեկը Ադրբեջանը, որը ժամանակ առ ժամանակ իր գործողություններով, քայլերով ու հայտարարություններով փակուղային իրավիճակ է ստեղծում, Եվ մյուս, որը օրակարգ է գեներացնում, Փաշինյանը, Փաշինյանի թիմակիցներն են, ժամանակ առ ժամանակ ինչ-որ հայտարարություններ են անում ազգային ժողովի ամբիոնից, այդ հայտարարությունները բուրըն քննարկման, քննադատության են արժանանում, ու այս ամեն ինչի արդյունքում կորում է ամենակարևորը, մեր անելիքները, Արցախի անելիքները, ինչ են կանելու, ուր են գնալու, եւ այլն երկրորդվում է։ Փորձենք մեր զրույցը այսպես մեղադրանքից եմ սկսելու, ինչու չեք կարողանում օրակարգ ձևավորել, ինչու ենք մենք շարունակ Փաշինյանի, հասկանալի է, որ իրենք իշխանություն են ու իրենք են օրակարգ թելադրելու, բայց մյուս կողմից մեր երկիրը ծանր իրավիճակում է, և դուք էլ հաճախ եք ասում, որ եթե ինքը մնում է, ուրեմն մենք չենք կորցնում ենք Հայաստանը, հետևաբար այդ օրակարգը, ինչ է քաղաքական միտքը դեգրադացվել, ինչ է կատարվում, այն մյուս միավորները ինչու կենթանության նշաններ ցույց չեն տալիս։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Շատ կարևոր հարց եք տալիս։ Դա մեղադրանք չի, դա իրականություն է։ Եվ մի բան կարող եմ ասել, որ այո, դժբախտաբար ազգային կամ պետական գաղափարախոսություն կրող քաղաքացիներին, ուժերին, մտավորականներին, կապ չունի, սերուցքին, ընտրանուն, առայժմ չի հաջողվում լինել դոմինանտ օրակարգի թելադրող, դա ունի մի շարք պատճառներ, եթե կոնկրետ խոսքը գնում է մեր մասին, որևէ արդարացման խնդիր չկա, ես շատ պարզ կարող եմ ասել, ինչպես նախկինում մի քանի օր առաջ իմ հակ գործընկերներից մեկը ասեց, հարց տվեցին, ասեցին, ինչու չի հակը կամ առաջին նախագահը ի վրա վերցնում, ասես, մեզ 1.5% ձեն եք տվել, մեզ էլ 5% ձեն եք տվել, իսկ մենք չունենք, շատ պարզ է, պետք չի ինքնախապեության մեջ ընկնել, մենք չունենք այսօր դժբախտաբար այն ռեսուրսը, եւ որևէ պետականամետ ուժ ըստ իս չունի այն ռեսուրսը, այն ընկալումը, նույնիսկ հետևորդների այն քանակը, որը բավարար կլինի այս իշխանությանը հեռացնելու համար, խոսքը միայնակ ռեսուրսի մասին է, բայց արդյոք սա խոսում է նրա մասին, սա տարբեր պատճառների տարբեր կարող են, կարող եք ասել ես Էդուարդ Շարմազանովը բավարար անկեղծ չեմ կամ լավ չեմ բացատրում կամ միգուցե նախկին սխալներն են պատճառը, որ հանրության մի մասը չի գնահատում կամ չի հետևում մեզ, բազմյան երկրորդական է, խնդիրը սրա մեջ է, որ մենք անկեղծ ենք եւ դժբախտաբար ես իմ բոլոր գնահատականներում ճիշտ եմ դուրս եկել, որ եթե Փաշինյանի ռեժիմը մնում է, մենք ամեն օր կորցնում ենք։ Այսօր մենք հիմա այս պահին հարցազրույց ենք ձայնագրում, հարցազրույց ենք տալիս, մենք կարող է տաղավարից դուրս գանք, տեսնենք էլի մի բան Հայաստանի ինքնիշխանությունից տրված է։ Տեսեք, 2018 թվականին որևէ մեկը փողոց դուրս եկած քաղաքացիներից չէր մտածում անվտանգության մասին, որտեղ անվտանգությունը այնքան հստակ էր Արցախի մասին, նույնիսկ այդ լոզիկները չկային, որովհետև մարդիկ չեն կարող մտածել, որ մի օր կարող Շուշին Իրանը չլինի, մարդիկ չեն կարող մտածել, որ մի օր կարող է Գորիս Կապան ճանապարհը Թուրքինը լինի, մարդիկ չեն կարող մտածել, որ Լաչինում ադրբեջանական դրոշ կլինի, մարդիկ չեն կարող մտածել, որ 200 քառակուսի կիլոմետրից ավել տարածք Հայաստանի ինքնիշխան տարածքից օկուպացված կլինի, բայց փաստը սա է, որ այո, ես ձեզ հետ համամիտ եմ, եւ պետք չի այստեղ ինքնախապեությամբ զբաղվել, որ դեռևս ընդդիմադիր որևէ ուժի, պետականամետ որևէ ուժի միայնակ չի հաջողվել, կամ նույնիսկ միգուցե ընդհանուր առմամբ այնպեսի կոնսոլիդացիա ձևավորել, որի օրակարգի հետևից գնա հասարակության մի մասը, հասարակության մեծ մասը հիասթափված է, հիասթափված է բոլորից, նախ եւ առաջ Փաշինյանից, ինչու, որովհետեւ գիտեք, մարդկության պատմությունը, ազգերի հասարակությունների պատմությունը ինքը սինուսոիդի օրենքով է գնում, վերելքներ, վայրեջքներ, եւ ամեն րոպե չի կարա այդ վերելքների ժամանակաշրջան եղել, մեր մոտ վերելք եղել 88 թվականին, հետո էլ էներգետիկ առումով վերելք եղավ այս
Պետականական թար հեղափոխություն կոչվածից, բայց մարդիկ ոչ չեն գիտակ, մարդիկ գնում էին դրական հիմնական սովորական քաղաքացին, գնում էին դրական սպասելիքների հետևից, հիմա դրանից հետո Փաշինյանը եւ իր խունտան հիասթափեցրեց մարդիկ, հիմա էլ մարդիկ արդեն ամեն մեկը մի բան ա ստեղծել իր համար, արդեն վախենում են, կամ միգուցե չեն տեսնում մենյուժին, դժբախտություն ա սա, բայց սա չի նշանակում, մենք չպետք է պայքարենք, մենք չպետք է խոսենք հասարակության հետ, որովհետև կրկնում եմ, մի բան ակնհայտ ա, այս ռեժիմի մնալը ինքը ուղիղ ճանապարհ ա դեպի Հայաստանի երրորդ հանրապետության դե յուրե անկում։ Փաստացի Հայաստանի Հանրապետություն չկա, ես մեկ անգամ չէ որ ասել եմ, մի պետություն, որի ղեկավարը հրապարակային հայտարարում է, որ ինքը, ասես ՀՀ կառավարությունը իզորու չէ պաշտպանել Հայաստանի անվտանգություն, ուրեմն այդ պետությունը գոյություն չունի։ Պետության գլխավոր ֆունկցիան անվտանգության ապահովումն է, եւ քաղաքացիների, եւ սահմանների։ Փաշինյանը մեկ անգամ չէ, որ հրապարակային ընդունել է, որ ոչ միայն Արցախի անվտանգությունը, այլ նաեւ Հայաստանի անվտանգությունը ինքը եւ իր կառավարությունը իզորու չեն պաշտպանել։ Փաշինյանի բոլոր հայտարարությունները, բոլոր չէ, բայց վերջին աղմկոտ հայտարարություններին մենք դեռ կանդրադառնանք, մի հարց ձեր նշած 5% քվենք ստացել այդ արտահայտության վերաբերյալ, կուզեմ խոսենք։ Տեսեք, ազնիվ չէ սա ասել, որովհետև այնուամենայնիվ դուք քվե եք ստացել, 5%-ի չափով եք ստացել, բայց ինչ է արվում, թեկուս 5%-ի շրջանակում, գուցե չմասնակցեիք։ Արմինո ջան, ո՞նց, ինչ ազնիվ չէ, ներողություն, ինչ ազնիվ չէ, ես ո՞ւ չեմ ասում 5% շատ տայք, մենք անում ենք, դուք ասում եք ինչու չեն գրես, փաստ եմ ասում։ Ես ի նկատում եմ, որ դուք առհասարակ չմասնակցեք դիմություններին ու տեսեք, շատ է ասվում, չէ՞, որ դիմությունը ամենամեծ, ամենաամուր հենասյունն է գործող իշխանության։ Գիտեք, մի վակ հերթով ասեմ, շատ կարևոր հարց եք տալիս, տեսեք, նախ ամեն ինչ ազնիվ է, եւ առնվազն ինձ, իմը եւ հանրապետական իմ ընկերներին, այսօրվա հանրապետականներին որևէ մեկը անազնվության մեջ չի կարող մեղադրել։ Մենք ազնիվ պայքարելու պայքարում ենք 18 թվականից սկսած, մենք եւ 20-ից հետո փողոցել ենք փակել, քրեական գործերի տակել ենք ընկել, ԱԱԾ-ը մեկուսը անումել ենք նստել, ասինքն միտինգներ ենք արել, 45 օր տունել չեն գնացել, հփշումել ենք եղել դիմադրության շարժման եւ ի տարբերություն շատերի ամբիոնի եւ միկրոֆոնի կռիվ չենք տվել, մենք եղել ենք ժողովրդի մեջ, ոչ ես, ոչ Աշոտյան Արմենը, ոչ Բաղդասարյան Վահրամը, ոչ որևէ հանրապետական, ասինքն մենք չենք ասել, մենք պետք է խոսանք, մենք տրիբունը պետք է լինենք, միգուցե մենք շատ ավելի ժողովրդական, բայց մենք եղել ենք սովորական քաղաքացինում եւ պայքարում ենք, այսօր էլ մենք պայքարի մեջ ենք, բայց ես որ դուք ասում եք արդյունավետ, ինչու չի հաջողվում, ու դեռևս չի հաջողվում, ես մի բառ կարող եմ ասել, չի հաջողվում, որովհետեւ մենք դեռևս չունենք հասարակության մեծամասնության վստահություն։ Հիմա ես որ ասեմ, ես անազնիվ կլինեի, եթե խափեի ասեմ, մենք մեծամասնություն ենք, մեծամասնություն չէ, դժբախտաբար եմ ասում այդ 5%-ը, ես ոչ թե ասում եմ 5% տվել եք ու գնդակը գցում եմ ժողովրդի գրպանը, չէ, ես փաստ եմ արձանագրում, ինչ գալիս է նրանց գնահատականներին, որ նախկինները թող չլինեն, հեռանան, առհասարակ հեռանան ասպարեզից, ուր հեռանանք, ինչ անշանակում հեռանանք, 10 ամիս է, հրապարակային պայքար չկա, արդեն մի տարի է, փողոցային, ում ձեռնենք բռնել, ով է ինչ արել, որ ես չեմ գնացել կողքը կանգնել, մենք հրապարակային հայտարարել ենք, որ մեր նպատակը ոչ թե իշխանության գալն է, ոչ թե ռևանշն է, ոչ թե վերանվաճումն է, այլ իշխանափոխությունը, որովհետև իշխանության գալու համար պետություն չկա, ինչ իշխանության կռիվ, ով է, պարզ հարց եմ տալի, ազգային պետական ուժերից, գործիչներից, ով է ինչ որ այլընտրանք առաջարկել, շարժումը սկսել, որ հանրապետականը չի գնացել կողքը կանգնել, եւ առնվազն մեզ մեղադրել, որ գնացեք 10 ամիսա, մի տարիա հրապարակային եւ փողոցային պայքարը ազատա, թող գնան անան, եւ բոլոր նրանք, ովքեր իրենց պրոֆեսորի տեղ են դնում եւ մեղադրում են, իրանք ինչ են ուզում, իրանք ասում են դուք վատն եք, տեսեք, դուք վատն եք, դուք մի եկեք, բայց դուք ձեր ռեսուրսը բերեք դրեք մեր տակը, դա չի լինում։ Եթե մենք վատն ենք, մենք հեղինակազրկված ենք, օրին ինչպես իրանք են ասում, կամ հեղինակություն չունենք բավարար, բայց մեր ռեսուրսը ուրեմն չունենք։ Այս չի լինում, է, դա տրալեբուս չի, քաղաքականությունը ինքը գործընթացա, որը բրցակցություն է, որը բաց է մասնակցության համար, եւ ի վերջո որևէ մեկը դիմադիր դաշտում իզնից իմ ընկերներից ավելի շատ իրավունք չունի խոսելու, այս 18 թվականից սկսած առանց հովանային անջատումների պայքարել եմ, դրա համար հանիրավի խաչվելել ենք, մենք քաղաքական խաչվել ենք, մենք ինչ ասես ասել են։
Ամենաշատը կարծում եմ Փաշինյանը չի ուզենա, որ դուք հեռանաք քաղաքական հարենայից, ես դուք միայն ձեզի նկատի չունեք, կներեք, նորացնեք դպետ այլ ընտրանքը ուր է, ուվ այդ այլ ընտրանքը, Սոգան, ում ձերն ենք բռնել, Արմինուի ջան, տենց ազդիվ չէ էլի, ասինքն համ Փաշինյանի բան, ում ձերն ենք, թող գան, բաց բասիկը ինչ եք ուզում, խոսքի սենց հանրապետական կուսակցությունը, սենց դնի, կզա, ասեք եք իմուսերին, մենք աշխատենք, քրտենք, ձեզ բերենք իշխանության, քաղաքականությունը։ Ցավոք, ցավոք քաղաքական։ Այդպես չի լինում։ Բոլոր ռեսուրսները կամ նախկինները։ Ավելի լավ է, ավելի լավ է, ռեսուրսը քաղաքական գործունեություն, քաղաքական լիդերը պետք է պայքարի, պետք է քրտնի, այլ ոչ թե սպասի, որ երկրորդ նախագահ, երրորդ նախագահ կամ առաջին նախագահ իր թիմերով իրան բերեն իրան իշխանության, որովհետև մենք տեսանք աշխարհակաղակական դերածուն ինչի հանգեցրեց Հայաստանին, մեզ դերածուններ պետք չեն Հայաստանի Հանրապետությանը, մեզ պետք է ռեալ պետական ուժեր։ Եվ միգուցե մեր քաղաքական դաշտի սնանկությունն է նաև, որ Նիկոլ Փաշինյանը այլ այլընտրանք, քան նախկին իշխանությունները կամ այլ ավելի ռեալ այլընտրանք, քան նախկին երեք նախագաների քաղաքական թիմերը չկան, բայց այդ է, նու պլյուս դաշտանկությունը։ Այսինքն, որ ասում ենք նոր մարդ, այդ նոր մարդը լուստի զգա, կամ կտրում եմ, ում ձեռն ենք բռնել, ում ենք խանգարել։ Այսինքն, ինչ են ուզում ասել, Շարմազանովը և Աշոտյանը մարաթոնյան վազքը վազեն, վերջը որ մնա մի րոպե, հանենք այդ էստաֆետը Տակիրյան, ասենք գնա չեմպիոնը լինի, բարև ձեզ, գնացեք, աշխատեք, պայքարեք, մենք են գանք ձեր համար ջուր կրենք։ Պաստորեն, այդպես եղավ 2008-ի մարաթոնյան վազքը բոլորը վազեցին, էստաֆետը վերցրեց Փաշինյանը։ Ութին թե տասութին։ 2018-ին։ Ձեր բերողները թող ասեն, Արմենուի ջան։ Ես մի բան կարող եմ ասել, մեկ անգամ չէ, որ ասել, որ Նիկոլ Փաշինյանի իշխանազավթում օպերացիան ինքը աշխարհակաղակական դավադրություն էր Հայաստանի Հանրապետության դեմ և Արցախի դեմ, որտեղ իր ուրույն տեղն է ունեցել ադրբեջանա-թուրքական տանդեմը և 18 թվականի հուլիսի 10-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հստակ հրապարակային նշել է, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության գալու և Սերժ Սարգսյանի քաղաքական իշխանությունից հեռացնելու գործում Ադրբեջանը ունեցել է իր ցանակշիռ լուման և այս իշխանությունից որևէ մեկը չի հերքել Ալիևի աջակցության խնդիրը։ Սերժ Սարգսյանը, Փաշինյանը ասում է, Սերժ Սարգսյանը կարող էր իր տան հարցերով մարդ ուղարկել իմ մոտ, բայց արդյոք չէր կարող մի անստորագիր նամակ հանձներ ու ասել, որ ներկայացներ, ասել հողերը տուր, դժվար էր դա ասել։ Մեր կուսակցության փոխնախագահ այդ տգետ անհեթեթ հիմարությունը մեկնաբանել է, նախ առաջինը, տան հարցով որև մեկի մոտ մարդ չի ուղարկել, դա կառավարության պարտականությունն է, օրենքով ամրագրված, պաշտոնաթող նախագահներին տրամադրել օրենքով սահմանված բնակարան, և երբ որ կառավարության ներկայացուցիչը հանդիպում է օրենքով սահմանված հարցի վերաբերյալ երրորդ նախագահի գրասենյակի պատասխանատուներից մեկի հետ, դա չի նշագրվում, մենք որևէ մեկից որևէ բան չենք խնդրել, դա օրենքով սահմանված պարտականությունն է, ինչպես մենք ժամանակին օրենքով սահմանված կարգով բնակարան տրամադրվել է տուն առաջին նախագահին, երկրորդ նախագահին, իսկ սրանք այնքան նենգ են գտնվել, որ դա չեն արել, բայց դրա ասեն երկրորդ դա խնդրի մի կողմ։ Ինչու՞ ասացիք վեր կաց և հողերը հանձնիր։ Ով է, ինչի պետք է ասենք վերկաց և հողերը հանձնել։ Մենք ընդհակառակը, ես Նիկոլ Փաշինյանի առաջի օրվանից, ամենաառաջի քննադատը ես եմ եղել և իմ 1-2 ընկերներ առաջի օրվանից, ես նրան քննադատել եմ առարկայական։ Առարկայական, առաջի քննադատությունս եղել է մայիսի 9-ին, երբ որ ինքը Շուշիում ուլտիմատում ներկայացրեց Միսկի խմբի համանախագաններին, երբ որ հրաժարվեց փողզիջումներից, երբ որ խոսեց պոպուլիստական, ասեց Արցախը գերտերություն է, երբ որ ասեց մինչև Արցախը չվերադառնա բանակցության, սեղան ես որևէ բանակցություն չեմ անի, երբ որ կանգնեց և հայտարարեց, որ ինչ փողզիջում, մինչև Ադրբեջանը չընդունի, ես ոչ մի փողզիջում, ասինքն ինքը նես պլանկա էր վերցրել, երբ որ գնաց և հրաժարվեց մեր ժառանգությունից, Վիեննա և Սանկտ Պետերբուրգ Ժնևի ժառանգությունից, որտեղ հրապարակային ինքը պրոհայկական և պրոարցախյան գործընթաց էր, երբ որ Դուշանբեի լիֆտում Ալիևի հետ ֆորմատ էր փոխում և բանակցում էր ոչ թե համանախագաների ներկայությամբ կամ համանախագաների միջնորդությամբ Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների և Ռուսաստանի, այլ գնաց և սկսեց
Aliev Dushanbe-ում Aliev-ի լիֆտը ինչ-որ բաներ անել։ Դուք հիմա ավելի բարձրաձայն եք խոսում փողզիչումների անհրաժեշտության մասին։ Ժամանակին մենք չէինք լսում, շատ քիչ։ Մեկ անգամ ես հիշում եմ Սերժ Սարգսյանին։ Ոչ, Արմենոյի ջան, ոչ։ Դուք գիտեք, մի օվական ունի, ես նա ավաշխում։ Քիչ է եղել։ Ոչ, այդպես չի։ Հասարակությունը պատրաստ չի։ Դուք բացեք հետ տվեք իմ բոլոր ելույթները եւ կտեսնենք։ Հերմինե Նաղդալյան ազգային ժողովի փոխնախագահը խոսեց, որ 5 շրջանները կարելի է հետ տալ կարգավիճակ եւ վիկտորոշման իրավունքի դիմաց նես մի հատ կինո բռնեցին, բայց այդ կինո բռնողները ուր են հիմա, ինչու ձեն չեն հանում 400 հեկտարի համար, որում ասում են շատ քիչ էինք լսում այդ մասին, այդ դրա համար էին կինո բռնում, կինո հանրապետական կուսակցության Սերժ Սարգսյանի իշխանությունը աշխատում էր ոչ թե Նիկոլի նման սելֆի էր անում ու աննպատակ հարցազրույցներով անհետեցություններ դուրս տալի, մենք բանակցում էինք ու դրա մասին հստակ ասվել է Մադիդյան սկզբունքները գախտա զերծված եղել, Կազանյան փաստաթուղթներ, եթե այդ բոլոր փաստաթղթերը հայկական շահերից չէին բխում, ինչու է դրանցից հրաժարվում Իլհամ Ալիևը։ Եվ ի վերջո մեր բանակցային ժառանգության ամենագլխավոր գնահատականը տվել է Նիկոլի կառուցողական ընկեր Իլհամ Ալիևը, որ 2016 թվականի հոկտեմբերի 7-ին ապրիլյան պատերազմից ամիսներ անց հայտարարել է, որ փակ դռների հետևում Ադրբեջանին ճնշում են ճանաչել Արցախի անկախությունը։ Փաշինյանը այսպես է մեկնաբանում, ասում է, եթե դուք ձեր մոտ, նախկինների մոտ, այսպես ասեմ, լիներ զգացողություն, որ կամի գից, որ զիջում եք ու դրանով ավարտվում է, այդ զիջումը կլինի։ Տեսեք, Փաշինյանը, տեսեք, Փաշինյանը ինձ հետ չի հետաքրքրում, ես լինելով նախկին պաշտոնյա, հիմի հասարակության հետ ենք խոսում ձեր միջոցով, դնենք մի կողմ նախկինը լավն ա եղել, վատն ա եղել, նախկինը իր բոլոր սխալների եւ դրականների համար ստացել է քաղաքական պատասխանատվություն։ Պետք է զգացել եք։ Մի վարկյան։ Բայց Փաշինյանը չպետք է հարց տա մեզ։ Արմենի ջան, մենք պետք է իրան հարց տանք։ Հասարակությունը 5 տարի է Փաշինյանն ա վարչապետը, ամբողջ աշխարհում ընդդիմությունն ա իշխանությանը հարց տալի։ Այս մարդը 5 տարի է վարչապետը, դեռ գալիս ա պարլամենտում ինքնասաղի մեղադրում։ Այն դեր դու ընդդիմադրի չես, հել գնա ձեր տուն։ Ամբողջ դուք պատկերացնում եք ցեք Բայդենը ինչ որ ուրիշին ամբողջ սենատում, կոնգրեսում, ներկայացիչների պալատում ընդդիմությունն ա, չէ՞ Բայդենին հարց տալիս։ Չգիտեմ Բանի Մակրոնին ընդդիմությունն է հարց։ Ամբողջ աշխարհում տենց է ժողովրդավարության օրենքն, այսպես մեր առաջին նախագահ Տեր-Պետրոսյանն էր ասում իր հայտնի 93 թվականի հարցազրույցում, ասում են ընդդիմությունը քննադատում է, իշխանությունը աշխատում է։ Հիմա մեր մոտ ընդդիմությունն էլ է քննադատում, իշխանությունը իշխանությունն էլ ընդդիմությունը ոչ մեկ չի աշխատում։ Կներեք, ում դնում եք մի կողմ նախկինը լավ ա եղել, վատ ա եղել, Նիկոլ Փաշյանի հայտարարություններն եմ ասում։ Ես փաստ եմ ասում, Նիկոլն ինչ է խոստացել եւ ինչ ունենք այսօր։ Նախկինը որ լավ լիներ, շատ բան չէր լինի։ Ահա, Նիկոլն ասել է, բանակցում եմ իմ սեփական զրոյական կետից, ասինքն ինձ Սերժ Սարգսյանի կետ։ Այդ ցաղ ինչ եղել է, տշում ենք Միկոն։ Ինքն է ասել, ասել է։ Նիկոլը համաձայնվել է իր պաշտպանության նախարարի այն տեսակետին, որ նոր պատերազմը տարածներ, ինքն է ասել։ Ու դա նշանակում է, որ բանակը մարտունակ ա եղել, չի կարող վատ, թալանված բանակով նոր պատերազմը ժամանակ բանակը նոր տարածքներ ազատագրի։ Երրորդ, Նիկոլն է ասել, ինչ պետք է անել բանակցում M, ոչ թե կբանակցեմ, բանակցում M, իսկ այսօր կանգնում ասում, ես ինչ չեմ բանակցել, որ Նիկոլն է ասում, ոչ մի փողզիջում, մինչև Ադրբեջանը չճանաչի ինտերոշման իրավունքը, ես փողզիջման չեմ գնա, այսօր Ալիևը ճանաչել է ինտերոշման իրավունքը, որ Պրահայում ընդունում ես, որ Արցախը Ադրբեջանը, Ալիևը եկել է Լաչինում արդեն մաքսակետ ա դրել, դու չես խոսում։ Նիկոլն է ասել, Արցախը Հայաստան է եւ վերջ։ Այսօր ինքը բոլորից լավ է հիմնավորում, որ Արցախը Ադրբեջան է եւ վերջ, ու այդպես շարունակ։ Այդ հերիքա Նիկոլի կները կուտը ուտենք ու գնանք անցյալ։ 5 մենք պետք է խոսենք 18-ից Էսկոմ, 18-ից Էսկոմ պետության ղեկավարը ինքն է, ի՞նչ կապ ունի։ Սենց որ գնանք, կգնանք Միասնիկյանին կհասնենք, Շահումյանին կհասնենք, Միկոյանին կհասնենք, Ստալինին, ի՞նչ կապ ունի։ Այնուամենայնիվ, այս հարցերի պատասխանը հասարակությունն էլ է սպասում։ Հասարակությունը ինչ ա սպասում։ Մարդիկ ասում են, թե խեղճ Նիկոլը ինչ անի։ Ինչ անի։ Ես է հասարակությունը միակ բան եմ ասում։ Դեռաբար պիտի բացատրեմ։ Խեղճ Նիկոլը նախ խեղճ չի, խեղճը դուք եք, որ կարծում եք, որ ինքը խեղճ ա։ Եվ այդ ճակերտավոր խեղճ Նիկոլը թուրք-ադրբեջանական տանդեմի խաղը խաղալով հերթով տալիս ա ձեր հայրենիքը։ Ձեզ խաղաղություն ա խոստացել։ 21 թվականին Նիկոլ Փաշինյանը եւ իր ԿՊ-ն գնացել է ընտրությունների 25 կուսակցությունների մասնակցում եւ դաշինք։ Նիկոլ Փաշինյանն ասել է խաղաղություն ու կա ապագա։ Խաղաղություն խոստացել է Բելա Սեպտեմբերյան պատերազմ 260։
խոսել է ինքնիշխանությունից եւ անվտանգությունից, բերել է Հայաստանի ինքնիշխան տարածքի 240 կիլոմետրից ավել կորուստ Հայաստանի նորագույն պատմության ընթացքում երբեք գոնե մի սանտիմետր թշտամի մեզից գրաված չի եղել։ Մենք ենք ազատագրել Արցախը, հայ ժողովուրդը եւ 7 շրջաններ։ 800 հեկտարը այդ որ եղել է, այդ մեր ազատագրված 800,000 հեկտարի 800-ն է եղել։ Այդ 800,000 հեկտարը Նիկոլ Փաշինյանի պապերը չէին ազատագրել, ոչ էլ ինքը, ոչ էլ ԿՊ-ն։ Այդ 800,000 հեկտարը ազատագրել էր Վազգեն Սարգսյանը, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչայանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, այլ ոչ թե Նիկոլը։ Գնելեք մարդ 800,000 հեկտար։ Սերժ Սարգսյանն եղել է ինքնիշխանական Արցախի ինքնիշխանական բանակի ուժերի հրամանատար, իրա գլխավորությամբ է դա։ Ասում են, եթե մենք այդքան հզոր բանակ ունենք, եթե այդքան հզոր արտաքին քաղաքականություն ունենք, երկու հարց միանգամից, ինչու չենք լուծում եւ ինչու չենք ճանաչում։ Լավ, ես հարց եմ տալիս։ Իսրայելը հզոր պետություն է, ատոմային տերություն է, բայց ինչի՞ Պաղեստինի հարցը չի լուծվում արաբո-իսրայելական։ Ռուսաստանի ճապո, Ռուսաստանը հզոր պետություն է, բախի Ուկրաինայի հարցերի կորում չի լուծվում։ Ճապոնիա, Ռուսաստան հզոր պետությունները, բախի Կուրիլյանկազիների հարցը չի լուծվում։ Թուրքիան ռեգիոնալ հզոր պետություն է, բայց ինչու Կիպրոսի հարցը չի լուծվում։ Պետք է լինել քաղաքականապես տգետ։ Եվ չգիտեմ, էլի այլ բառ չեմ ուզում ասել, որ կաններ ժողովրդին խափես տենց։ Որ ժամանակ ձգելը ասոցացվել է լավ դիվանագիտ։ Այսինքն մեզ համար նպատակը որն է, շուտ լուծենք, բայց հակահայկական լուծումը լինի, այս է լուծումը, որ ամեն ինչ տալ։ Մեր նպատակը չի եղել է ամեն կերպ շուտ լուծել։ Մեր նպատակն եղել է պրոհայկական լուծումը լինի, լուծում, որը կբավարարի Արցախի ժողովրդին եւ որը հավատարիմ կլինի Ղարաբաղյան շարժման իդեալներին։ Այս մեր պետությունը երրորդ հանրապետություն, Արմենու ջան, երրորդ հանրապետությունը ինքը Ղարաբաղյան շարժման ծնունդա, մեր պետության բովանդակությունը Ղարաբաղյան շարժումն է։ Եթե դու Ղարաբաղյան շարժման իդեալներից հրաժարվում ես, դու էլ կապ չունես։ Դրա համար եմ ասում, որ Նիկոլ Փաշինյանը ինքը իր բովանդակությամբ դավաճանել է երրորդ հանրապետության իդեալներին։ Երրորդ հանրապետության գաղափարական իդեալները երկուսն են։ Դա անկախությունն է, որը իր մեջ ներառում է Ղարաբաղյան շարժումը, եւ ցեղասպանության միջազգային ճանաչումը, որը ընդգրկված է անկախության հռչակագրում եւ մեր սահմանադրության պրեամբուլայում։ Նիկոլ Փաշյանի ապրիլ 24-ի ելույթը նայել եք։ Դա ողորմելի ելույթ էր։ Այդ ելույթում, սիրելի ժողովուրդ, դատապարտում բար չկար։ Թուրքիա բար չկար։ Թուրքական շղթողականություն բար չկար։ Չկար Ադրբեջանի կողմից ցեղասպան քաղաքականություն, չկար թուրքական բայրակտարները կլեն սպանելու։ Իսկ Նիկոլ Փաշինյանին մենք պետք է նենք իր ոչ թե պետք է նախկինների կամ ապագանի կամ չգիտեմ Տիգրան Մեծը, մենք պետք է ասենք, այս մարդը ինչ է խոստացել եւ ինչի ասել։ Նիկոլ Փաշինյան, ասեմ, ի՞նչ հարաբերություն չկա։ Հիմա կա ոչրագործի եւ զոհի հարաբերություն։ Հիմա կա ֆուտբոլիստը եւ գնդակի հարաբերությունը, ֆուտբոլիստը դժբախտաբար թուրքն է, գնդակը Նիկոլ Փաշինյանի իշխանությունն է, որ ոնց ուզում տշում են։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը 44-րդ պատերազմի ընթացքում հայտարարում էր, որ Թուրքիան գալիս է հարավային Կովկաս եւ Հայաստան, մետա ավարտելու ցեղասպանությունը հայոց։ Նիկոլն էր ասում, Թուրքիան իշխանություն չի փոխվել, Էրդողանն էլ այդտեղում Չավուշօղլուն էլ բանակն էր։ Ոնց եղավ, որ պատերազմի ժամանակ Թուրքիան գալիս էր մեզ ցեղասպանելու, իսկ այդ նույն Թուրքիայից հետո ինքը կանգնում ասում է այսօր մի քանի ամիս առաջ, մեր եւ թուրքերի խոսույթը նույնն է։ Եթե թուրքերը գալիս են մեզ ցեղասպանելու, ոնց կարա քո խոսույթը թուրքի խոսույթի հետ նույնը լինի։ Եվ Թուրքիան հրաժարվել է ցեղասպան քաղաքականությունից, ոչ, պատերազմից հետո Թուրքիան ճանաչել է Շուշիի հռչակագիրը։ Հիշեք միայն Էրդողանի կնոջ Հորդորը Ալիևին, որի հայ գերիներին պահեք։ Նիկոլ Փաշինյանը չէ՞ որ ընտրությունների ժամանակ ասում էր, ես իմ տղային, չնայած դա լրիվ հակամարտկային ու հակաժողովրդավարական բան, այլ ինքը չափահաս մարդ ուտեղ ինքը որոշի էլի, դա այլ է, ստրկատիրական կարգերի նման աշուտի ղրգեր, արա դու հասկացան քո որդին, հոդ իր չէ տղը, ես իմ տղային ասում էր պոպուլիզմի համար, ես իմ տղային ասում էր պատրաստ եմ տալ Ադրբեջանին, որպեսի մեր բոլոր գերիները վերադառնան։ Բանի գերիներից խոսում ենք։ Պաշտոնապես 33 գերի ունենք, որոնց մեծ մասը Շիրակի մարզից են։
Բայց գերիներից ինչի՞ չի խոսում։ Ինքը ասում է ինձ ճիշտ։ Բայց ինքը ասում է թող 1-2 ամիս մեր գերիները հանուն մեզ բահանուն հայերենիքի կմնան։ 1-2 ամիս 2 տարի արդեն անցել է։ Բայց ինչի՞ չես բերում։ Դա պետք է խոսենք, այս մարդը ինչա խոստացել ու ինչա բերել։ Ինքը խոստացել է խաղաղություն բերել է պատերազմ, խոստացել է ինքնիշխանություն բերել է վասալություն, ինքը առավոտը Պուտինի հետ հեռախոսով խոսում է դառնում է Պուտինի վասալը, Միշելի հետ խոսում է դառնում է Միշելի վասալը, Բլինկենի հետ խոսում է դառնում է Բլինկենի վասալը։ Հայաստանը երբեք աշխարհակաղակական առումով այսքան անզոր ու խղճալի վիճակում չի եղել։ Ինքն էլ կասի, դուք էլ խոսել եք ինքնորոշման մասին, բայց գնացել Մադրիդյան փաստաթուղթ եք ստորագրել, որը ենթադրում է Արցախը կարող է ինքնորոշվել, եթե Ադրբեջանը դա ուզի։ Ուրեմն մի բան, որը ենթադրում է եթեով, ա դա արդեն ծիծաղելի է։ Մեր փաստաթուղթը եթե վատ կլներ, Ալիևը ինչու՞ չէր ստորագրում։ Սա մեկ, երկրորդը մեր ժամանակ, կրկնում եմ, Իլհամ Ալիևը Սերժ Սարգսյանի ժամանակ բողոքում էր լացակումած, որ աշխարհը նրան պահանջում է ճանաչել Արցախի անկախությունը։ Եթե մենք իր ասելը քիչ այս փաստերն եմ ասում։ Ես չեմ ասում, ես ենթադրում եմ, ասում եմ փաստ։ Դա չի ստորագրել, որովհետև ավելին է ուզել Ալիևը։ Ինչ ավելի ուզել։ Իսկ հիմա նույնիսկ մեր կատաղի քննադատները եկանք հասանք այդտեղ, որ ենք ինչի երևում, թե որտեղ կսպատի ուզածներից։ Ուրեմն մենք զիջող Նիկոլն ասում, ասել եմ։ Նիկոլը ասում է, ես չգիտեմ ինչքան զիջեմ, որ զիջեմ։ Պատրաստ եմ, եթե Նիկոլի ուղեղը միայն զիջելն է, ինքը պետք է միշտ զիջի։ Իսկ ինչ վերաբերում է մեր կարմիր գծերին, մեր կարմիր գծերը 2008-ի փաստերով եմ խոսում, հունիսի 23-ին Մոսկվայում հայտարարել նախագահ Սարգսյանը, 2009-ին հայտարարել նախագահ Սարգսյանը Արցախը չլինելու Ադրբեջանի կազմ Եվրանյուզին տված հարցազրույցում, 2010-ի դեկտեմբերին Աստանայում ԵԱՀԿ գագաթնաժողովին, ԵԱՀԿ Ալիևի ներկայությամբ նախագահ Սարգսյանն ասել, որ Արցախը չլինելու Ադրբեջանի կազմում, եւ մեր օրոք Արցախը ոչ միայն չի եղել Ադրբեջանի կազմում, այլ մենք Նիկոլ Փաշտյանին ժառանգել ենք այնպիսի Արցախ, որ ինքը Շուշիում տրնգի էր պարում Քոչարի։ Դե թող իրա հաջորդել Նիկոլը նենց անի, որ իրա հաջորդը Շուշիում էլի Քոչարի պարի։ Մեր նպատակը եղել է բանակցությունների միջոցով հասնել Արցախի միջազգային ճանաչման, որպեսի ավարտ է, որպեսի հայտարարել եք, որ էլ չկա բանակցություն։ Մենք ասել ենք, բանակցությունները փակուղի են մտել Ադրբեջանի պատճառով նախագահ Սարգսյանի ելույթն է։ Ապրիլ 17-ին, շա ես նույնիսկ ես եմ նախագահ։ Դες բան չէ, մենք չենք ասել համանախագահներ առաջարկ չեն արել։ Մենք չենք ասել ու ավարտել ասել ենք, որ Հայաստանի եւ համանախագահ երկրների խոսույթը նույնն է։ Եվ խնդրումը հենց դա է, որ այս մարդը չի հասկանում կամ չի ցանկանում հասկանա։ Մինչև 18 թվականը միջազգային հանրությունը եւ Հայաստանը խոսում էին նույն լեզվով եւ մշտապես ապակառուցողականը Ալիևն էր եւ Ադրբեջանը եւ որևէ մի հայտարարություն դուք չեք տեսնի, որտեղ միջազգային հանրությունը կմեղադրի Հայաստանին ապակառուցողականության մեջ։ Իսկ ինչ վերաբերում է բանակցային փաթեթին, փաստաթղթին, գիտեք, դրա մասին այնքան է ասվել ռուս համանախագահ Պապովը, որ Նիկոլ Փաշյանը պատրիարքից հետո սկսեց անհետ խոսել, ինքը հրապարակեց բանակցային ժառանգությունը, որտեղ շատ հստակ նշում էր, թե ինչ է բանակցել Սերժ Սարգսյանը։ Մենք բանակցել ենք ոչ թե տալու, այլ ստանալու։ Իսկ ստանալն եղել է Արցախի միջանկյալ կարգավիճակ, Արցախի իշխանությունները պետք է ճանաչված լինեն այն կառույցներում, որտեղ դե յուրե ճանաչում չի պահանջվում, ոստիկանությունը, ԱԱՑ-ն ու ժային կառույցները պետք է ճանաչված լինեն, Արցախը ունենալու էր երկու ցամաքային մեծ ճանապար 20-30 կիլոմետրով, մեկը Սոտք Քարվաճար, որ Նիկոլը տվել է, մեկը Լաչ Գորիս Ստեփանակերտելի Լաչինը, որ Նիկոլը տվել է, պլյուս 5 շրջանները մնում էին մեզ, եւ նույն Իլհամ Ալիևն էր ասում, որ Քարվաճարը, Քելբաճարը եւ Լաչինը երբեք Ադրբեջանը չէր կարող հետ բերել, քանի որ բանակցային փաթեթը այդպեսին էր։ Մենք Նիկոլ Փաշինյանին թողել ենք այդպիսի ժառանգություն։ Ի վերջո, ես իրա դեմն եմ ասել հոկտեմբերի 12-ին մեր հանդիպման ժամանակ պատերազմի օրը, որ էլի ինքը սկսեց փորձել բողոքել, ասել եմ, հələ մի րոպե, ընկեր ջան։ Մենք քեզ ժարտվել ենք։ Դու մեզ դիստացել ես։ Երկու հայկական պետություն 42000 քառակուսի կիլոմետրով։ Հիմա կտեսնեք դուք ու հաջորդին ինչ ես թողալու։ Ինքը իր հաջորդին թողում է արդեն։ Համայա Արցախից բան չի մնացել եւ մի Հայաստան, որի գլխին, Սյունիքի գլխին Դամոկլեսի վրա նման կանգնած է ոչնչացման վտանգը, եւ որի ինքնիշխան տարածքից, խոսքը Հայաստանի Հանրապետության մասին է, շուրջ 200 000, չէ, 200 քառակուսի կիլոմետր Ադրբեջանը
օկուպացրել է։ Սյունիքի սարերում 100 տարի ադրբեջանական դերոշ չի երևացել։ Բայց Նիկոլ Փաշինյանը ադրբեջանական դերոշը իր տգետ եւ քաոտիկ ու հիմար քաղաքականության արդյունքում բերել տնգել է եւ Վարդենիսի լեռներում, եւ Ջերմուկի լեռներում, եւ Սյունիքի լեռներում, եւ Աստված չանի, եթե մնա, վախենա այստեղ տեղավարում իմ եզրի մեջ տեղն լինի ադրբեջանական դերոշ։ Ու դրա համար իրան պետք է հեռացնել, եւ դրա համար պետք է մի բան, որ մեր հանրությունը գիտակցի, որ այս մարդը, այս իշխանությունը ի վիճակի չէ իրականացնել պետական կառավարում։ Գլուխ են գովում, ասֆալտ են կանում, ասֆալտ է կանում։ Բայց քանի կիլոմետր ասֆալտ եք տվել։ Այն գյուզալ Վարդենիս Քարվաճար ճանապարհ ասֆալտապատ։ Տվել եք Թուրքին, ասֆալտ եք անում, տալիս եք Թուրքին, ասֆալտ եք անում, տալիս եք Թուրքին։ Բայց ասֆալտ են կանում։ Սա է խնդիրը։ Այս մարդիկ պետական քաղաքականության կապ չունեն։ Եվ կրկնում եմ, փաստերով են խոսում։ Տեսեք, 18 թվականից այսքան ինչքան մարդկային կորուստ ենք տվել եւ ինչքան տարածքային կորուստ ենք տվել։ Եվ մի բան վերջում ասեմ այս հարցի վերաբերյալ։ Եթե ամեն ինչ այդքան վատ է եղել ու ինքը գիտեր, որ անհնար է, ու Ղարաբաղն էլ ի սկզբանե դեռ Տեր Պետրոսյան 91-ին Ալմատայով ճանաչել էր, բախի տարավ այդ հազարավոր երեխեքին վարի տվեց։ Բախի տարավ ասեց հաղթել։ Դե հենց էդ է ասում, ասում է դրանում ինձ մեղադրեք, որ ես չեմ ասել խաղը ավարտված։ Պոպուլիզմով եմ զբաղվել, դա էլ ասում, չէ՞։ Ունենք պոպուլիզմ։ Դա հազարավոր շուրջ 5000 երեխու կյանք արժեցել է։ Մի հատ շուն ես ավտոյի տակ գցում, սաղ գիշեր չես քնում։ Պատահաբար մի հատ շուն ես ավտոյի տակ գցել, այ տղա։ Հազարավոր երեխեքի զոհի մահվան պատճառ ես դարձել։ Եթե դու պետական պետության ղեկավարը իմացել ես, որ խաղը ավարտված է, ինչպես ինքն է ասում, բա ո՞նց էիր գնում 20 թվականի մայիսին Ղարաբաղում հայտարարում, որ մեր թավշյա հեղափոխության արդյունքում Արցախը մինչ ազգայնորեն ճանաչվելու է։ Բա ինչի էր խափում։ Ուրեմն դու եւ պետական դավաճանության համար պետք է դատվես, եւ պետական ստախոսության, եւ պոպուլիզմի, եւ մահերի, եւ վերջում հոկտեմբերի 19-ին ինքը ինձ է ասել, որ արտախորհրդանական ուժերի հետ հանդիպմանը, որ խաղը ավարտված, պատերազմը պարտված է։ Բայց ինչի՞ չէ դուրը կանգնեսել պատերազմը։ Բացահայտում է անելու։ Ի՞նչ բացահայտում անելու։ Քննիչանալու։ Ի՞նչ բացահայտում, ոչ մի բացահայտում չի կարանի։ Պուտինը մի բացահայտում նայես նոյեմբերի 17-ին։ Պուտինը տվել է հարցազրույց, որտեղ ասել է, որ Ալիևի հետ ինքը պայմանավորվել էր, որ Նիզդաչիցինի տերիտորի նայուգ է, ասենք աննշան տարածքներ հարավում վերադարձվում էր Ադրբեջանին, կոնտրոլ իրագործ դեմ Շուշի, աստայուցը Արմիանսկին։ Մեր Թյուրքայի բարեկամների համար ասեմ, Պուտինն ասում է, որ Շուշի քաղաքի վերահսկողությունը մնում էր Հայաստան հայկական ուժերի վերահսկողության տակ։ Դա ասելի ժողովուրդ 20 թվականի հոկտեմբերի 10-ին էր։ Հոկտեմբերի 10-ին դեռ հնարավորություն կա, որ Շուշին մերը լինի։ Իսկ այսօր Գորիս կապան ճանապարհսկի մերը չի, Լաչինը մերը չի։ Հայաստանի 200 քառակուսի կիլոմետրը մերը չի։ Եվ դրա համար ես կրկնում, իրան պետք է դատել, շատ-շատ, բայց դրա համար հաստատ, որ այո, ինքը նախ իր տգետ դավաճանական քաղաքականության արդյունքում մենք տվել ենք եւ մարդկային կորուստներ, եւ տարածքային, բայց ես ասել եմ այդ ու թող չանհանգստանա, որ պարլամենտում ասում է, դրա համար կարելի է դատել, մի անհանգստացի Նիկոլ, մի անհանգստացի, իշխանապողություն որը լինի, կապ չունի ով գա։ Խավարի միշտ հաջորդումը հարությունն է, որ հայ ազգի հարություն լինի, բոլոր մեղավորները պետք է օրենքի սահմաններով դատվեն։ Եվ քո այդ իգտախոստովանական ցուցմունքը, որ ասեցի, արդյունքը նույնն է կլինի, առանց զոհելի։ Հայոց պատմության մեջ, որպես պատմաբան եմ ասում, ես ձերբեք դրանից ավելի սարսափելի իգտախոստովանություն հանցագործության մասին չեմ լսել։ Երբ որ Փաշինյանը հայտարարեց, որ դե արդյունքը կարող է պետք լիներ նույնը, բայց առանց զոհերի։ Բայց եթե դու ու մեր եւ իր տարբերությունը դա է, այդ 400 հեկտարը հիշեցիք, Սերս Սարգսյանը այդ 800 չէ, 400 էր, ասել լինի 1000 օրինակ, Սերս Սարգսյանը Լելեթեփեի համար թույլ չտվեց, որ գոնե մի հայ, որովհետև մի հայ զինվորի կյանք ավելի թանկ էր, քան այն բլուրը, իսկ Նիկոլ Փաշինյանը ըստ իրա ասում էր, դե արդյունքը նույնն է կլինի, բայց առանց զոհերի, հետեւաբար այո, իմ հիմնական մեղադրանքը նրան դրանում է, որ հոկտեմբերի 10-ից հետո ով որ սպանվել է Մարտի դաշտում եւ ինչ տարածքային կորուստներ ունեցել ենք, դրա մեղավորը եւ քաղաքական առումով, եւ քրեական առումով, եւ իրավական առումով Նիկոլ
Vovai Pashinyan-ը, որը պատմության դատաստանին արժանանալու է, պետք է արժանանա նաև հայկական Նյուրնբերգին։ Իսկ դուք երկնային դատաստանից չեք վախենում, որովհետև Փաշինյանն ասում է Աստծո դեմ են, ով իշխանության դեմ է Աստծո դեմ, ով կառավարության դեմ է Աստծո դեմ։ Գիտեք, ես փակենք այս ի տարբերություն իրեն այդքան հանդուգն չեմ, որ հոգևոր ու աստվածային թեմայի մեջ մտնեմ, ես հայ եկեղեցու մեղավոր զավակ եմ եւ խոնարհաբար ծառայում եմ իմ գործերով, իմ ազգին, իմ ընտանիքին, իմ հասարակությանը, իմ բոլոր մեղքերով ու սխալներով։ Ես մի բան գիտեմ, որ այո, ինչպես ավետարանում է գրված, եթե տերևն է շարժվի, դա Աստծուց է, բայց Աստված հաճախ պատժում է նաև մեզ, ուղարկելով տարբեր մարդկանց։ Հերով դես իշխանությունը Աստծուց էր, որ Հովհաննես Մկրտիչին գլխատեցին։ Ոչ, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չի կարող Աստծուց լինել, չի կարող։ Այն իշխանությունը, որը ծառայում է Չարին եւ թուրք-ադրբեջանական տանդեմին, չի կարող Աստծուց լինել։ Եվ այն իշխանությունը, որը վեհապար եւ գիտեք, ես չեմ կարող։ Պիտի ասեն՝ ի տարբերություն ձեր իշխանության ինքը լեգիտիմ էր։ Լեգիտիմ է։ Իսկ դուք գիտեք, որ բառաբանելը լեգիտիմ։ Ես լեգիտիմություն չխոսենք, էլի։ Եթե լեգիտիմությունով խոսենք, այդ լեգիտիմությամբ Հիսուսին խաչեցին եւ Սոկրատին էլ աթենքում մահապատժի ենթարկեցին։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Այսքանը, Գալայի եթերում կարևորի մասինն էր տաղավարում այսօր մեր հյուրն էր Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ ազգային ժողովի նախկին փոխխոսնակ Էդվարդ Շարմազանովը։ Շնորհակալ եմ նաեւ ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։